օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Սիրելիներ, ամեն անգամ ըստ մեր գրած հարցերի այդ փորձում ենք տվյալ թեմայի շուրջ խոսել եւ մեզանից մեկը հարց էր տվել, քանի ձևի, ինչպիսի փրկություն, քանի տեսակ փրկության մասին է խոսում Աստծո խոսքը, հա, փրկության մասին ենք ուզում այսօր խոսել, սիրելիներ։ Առհասարակ փրկություն բառը, երբեմն մենք մարդկանց հետ, երբ որ վկայում ենք, խոսում ենք, ասում են, ինչից փրկվեմ, կամ փրկությունը ինչի՞ս է պետք, ինչ փրկության մասին է խոսքը։ Երբ որ ամեն մարդ նայում է, որ ինքը արդար է, արդար մարդը փրկության կարիք չունի, մտածում ատենց, ես էլ է այդպես, սիրելիներ, երբ որ 1998 թվականին ինձ վկայեցին Հիսուս Քրիստոսի մասին, որ գիտես, փրկություն կա, ավիտենական կյանք կա, Աստված եկել է, իր որդուն է տվել, որ ով որ հավատա, փրկվի, ավիտենական կյանք ունենա, ես ասեցի, ինչ, ինչ եմ արել, որ փրկվեմ, ես ոչ մի մեղ չեմ գործել, շատերի նման, գիտեք, այսօր շատ մարդիկ այդպես են նայում։ Այո, կարող ենք մենք մեկս մեկի առաջ, երբ որ նայում ենք իրար, ես քեզանից լավն եմ, դու ինձանից լավն ես, այն մեկը մեզանից, մենք իրար աչքին լավ ենք երևում։ Բայց երբ որ մենք նայում ենք Աստծո տեսանկյունից, Տիրոջ խոսքը ասում է, բոլորը մեղ գործեցին եւ Աստծո հարկից պակասել են։ Այս շատ կարևոր մի բան է, որ ես Աստծո առաջ եմ մեղավոր։ Երբ որ ես լսում եմ այդ փրկության լուրը, ես ոչ թե մտածեմ, որ ումից եմ պակաս, ումից եմ առավել լավը կամ վատը, այլ մենք պետք է հասկանանք, որ մենք Աստծո առջև ենք մեր գործը, սիրելիներ։ Եվ երբ որ ես այդ օրը գնացի, մտածեցի, թե ինչ մեղք եմ արել, որ ինչի այստեղ ինձ ասում, դու պետք է դարձի գաս, ապաշխարես, որ փրկությունը ընդունես, ես երբ որ այդքան մտածեցի, այնպիսի մեղքեր Աստված ցույց տվեց իմ կյանքի մեջ, մի վարկյանի, մի ակնթարթի մեջ, որ մինչև այդ գիտակից պահը ես տեսա, որ ինչքան վատ բաներ եմ արել, եւ հաջորդ օրը, որ իրեն ասեցի, ինչ գիտես, որ ես այդպիսի սխալներ եմ արել, ասեց, ես չեմ ասում, Տիրոջ խոսքն է ասում։ Եվ ես շատ շատ լրջացա այդ խոսքի, այդ խոսքերից հետո, ու երբ որ ես կարդացի նոր կտականը, սկսեցի ինտերցել, ես տեսա, որ այո, ես Տիրոջ աչքի առաջ մեղավոր եմ։ Մարդը երբ է ձգտում փրկության, երբ է ուզում փրկվի, երբ որ ինքը հասկանում է իր հիվանդ վիճակը, երբ որ մարդը տեսնում է, որ ինքը դրա կարիք ունի, եթե մի մարդ դրա կարիքը չունի, ինքը երբեք չի գնում մոտիկ։ Ուրեմն շատ կարևոր է, որ ամեն մարդ գիտակցի, հասկանա, որ ինքը մեղավոր է։ Բայց եթե հասկանա, որ մեղավորը, ուրեմն կփնտրի այդ փրկիչին, որպեսզի կարողանա իր մեղքերից ազատվել եւ փրկվել։ Ուրեմն ավետարանում Աստծո խոսքի մեջ փրկության մասին հետաքրքիր մի բան ասում։ Այս վերջի ժամանակներում մարդիկ են հայտնվել, քարոզիչներ, տեսակ-տեսակ ուղղվածություններ, որ նույն ավետարանը կարդում են, բայց մարդկանց ուրիշ բաներ են ասում, եւ ավետարանը ներկայացնում են միակողմանի։ Լսել եք նման մի գաղափար. ես արդեն Հիսուսին հավատում եմ, Աստուն հավատում եմ, վերջ, ես փրկված եմ։ Ինչ կանի, չի անի այս մարդը, ինքը մտածում է, արդեն փրկություն ունի, որ մի անգամ Հիսուսին ճանաչեց, ընդունեց այդ Աստուն, արդեն փրկություն ունի, եւ ինչ ասես անում է, ու դրա համար հաշիվ չկա։ Սա սխալ մի ընթացք է, սիրելիներ, սխալ ավետարանի մի կողմը ներկայացնելը։ Եվ մենք տեսնում ենք, որ այս տեսակ մարդապետությունները, այս տեսակ ուսուցումները մարդկանց մեջ արմատանալով, այս մարդիկ լուրջ մեղքեր են սկսում գործել եւ առանց անդրադառնալու, որ այդ իրանց բռնած ճանապարհը սխալ է Տիրոջ աչքի առջև։ Ինչ է փրկությունը, ինչ է տեղի ունեցել, որ Աստված եկավ, որ մարդուն փրկի։ Հիշում են Եդեմի պարտեզի մեջ Աստծո պատվիրաններ խախտվել, Աստված հստակ պատվեր էր տվել առաջին մարդուն, ասելով, որ «Էս սարից չուտեք, այն օրը, որ ուտեք, կմեռնեք»։ Եվ մենք տեսնում ենք, որ Աստծո խոսքը պատվիրանը խախտվել էր, գիտակցաբար կամովին խախտվել էր։ Եվ խախտումից հետո մենք տեսնում ենք, որ Ադամը ժառանգեց այդ մեղքը, եւ մենք բոլորս Ադամի մեջ լինելով, մենք էլ այդ մեղքի բնությունը վերցրեցինք մեր մեջ։
ադամական մեղք, հա, որ ասում են։ Դրա համար ամեն աշխարհ եկող մենք մեղքով ենք ծնվում, սիրելիներ։ Եվ մեղքից ազատագրման համար մեզ փրկիչ ա պետք, փրկություն ա պետք, որպեսզի մեր մեղքերը մաքրվեն, սրբվեն, և մենք կարողանանք այդ նույն Աստծո առջև մաքուր և անարատ կանգնել։ Ուրեմն փրկությունը շատ կարևոր մի բան ա, որ տեսնում ենք Ադամն ու Եվան, երբ որ մեղք գործեցին, այդ պահից տեսեք Աստված ինչ ա անում, զոհ ա անում, զոհի հանդերձները, կաշի հանդերձները հագցնում Ադամին ու Եվային, որպեսի իրենք կարողանան փրկվել։ Այսինքն իրանք պետք ա մահանային, այդպես էլ լինում ա, բայց Աստված զոհ ա անում, որովհետև Աստծո խոսքը ասվել էր, և այդ զոհի միջոցով Ադամ ու Եվան փրկություն են ունենում։ Մահը սկսում ա իրենց մարմինների մեջ դանդաղ ներգործել։ Առաջ արմահ էին, բայց մեղքը գործելուց հետո մենք տեսնում ենք, որ մահը մտավ աշխարհ մեկ մարդու միջոցով, չէ ասում ա, մտավ աշխարհ և սկսեց մահը դանդաղ ներգործել։ Այդ կաշի շորերը Աստված որ հագցրեց, որպեսի Ադամն ու Եվան ժամանակ ունենան դարձի գալու, ապաշխարելու, դառնալու նորից այդ Աստծուն, մահը դանդաղ էր սկսել ներգործել իրանց վրա։ Ուրեմն, ահա այս կյանքի, մեր կյանքի նպատակը, որ մարդը ծնվում ա և ապրում ա 70 կամ 80 տարի, ահա այս մեր կյանքի տևողության ժամանակը, որ մենք չգիտենք ինչքան կապրենք, բայց այս տևողությունը, որ մեզ տրվել ա, սիրելիներ, սա այն ժամանակն ա, որ մենք ճանաչենք մեր Տիրոջը, մեր Արարչին, և հաշտվենք իրա հետ, և փրկություն ունենանք, խաբություն և թողություն ունենանք, սիրելիներ։ Ուրեմն շատ մարդիկ այսօր Քրիստոսը, որ խաչի վրա մահացել ա ամբողջ աշխարհի մեղքերի համար, անցյալ, ներկա և ապագա գործվող մեղքերի համար, շատ մարդիկ չգիտեն, դրանցից մեկն էլ ես էի, դուք էիք, բայց երբ որ մենք լսեցինք, որ Աստված փրկություն ա ուղարկել Քրիստոսի միջոցով, հավատացինք, հա, ի՞նչ տեղի ունեցավ, մենք երբ որ ընդունեցինք այդ փրկությունը, ոչ միայն խաբություն, այլ նաև թողություն ունեցանք մենք, սիրելիներ։ Քրիստոսով մեր բոլոր մեղքերը ներվեց, ջնջվեց մեր հանցանքները, և մենք կանչվեցինք Աստծո հետ սուրբ ապրելու, Աստծո կամքով ապրելու և Քրիստոսի զավակները լինելու։ Ուրեմն ավետարանը փրկության մասին հստակ մի քանի կարևոր բաներ ասում։ Երբ որ մենք ճանաչում ենք Աստծուն, Եփեսացիների թղթի մեջ հետևյալն ասում, 2-րդ գլուխ, 8-րդ տան մեջ, ասում է. Աստծո շնորհքով եք փրկվել հավատի միջոցով, և այս փրկությունը ձեզանից չէ, այլ Աստծո պարգևն է, ոչ էլ ձեր գործերից, որպեսի ոչ ոք չպարծենա։ Ուրեմն առաջին տեսակ փրկությունը տեսնում ենք Տիրոջ խոսքի մեջ, ասում ա, սա Աստծո ձրի շնորհն է, ոչ մեկս ոչ մի բան չէին կարել, Ադամն ու Եվան ոչինչ չարեցին, Աստված երբ որ զոհ էր անում, որ իրանց փրկեր։ Ուրեմն մենք հստակ պետք ա իմանանք, սիրելիներ, որ փրկությունը Աստծո շնորհն ա, ասում ա ձեր գործերից չի, ոչ մեկս չեն կարա ինչ-որ գործ անենք, որ Աստծո փրկությանը արժանանանք, սիրելիներ, ոչ մեկս, ոչ գործերից ա, ոչ մեր խելքից, ոչ տաղանդից, ոչ կարողություններից, ոչ մեկս չեն կարա, չենք էլ կարա պարծենանք, ասում ա սա Աստծո ձրի շնորհն ա։ Ուրեմն ձրի Աստված տալիս, մնում ա մենք վերցնենք։ Ուրեմն առաջի քայլը սա, մենք հասկանանք, որ Աստված ա փրկողը մեզ, մենք ընդունենք այս շնորը։ Շատ զարմանալի մի բան ա կատարվում, սիրելիներ, որ շատերը ասում են, մենք ինչ-որ բան անենք, որ Աստծո փրկությանը արժանանա։ Շատ տարբեր ա հետևյալ արտահայտությունը, ես փրկված եմ, դրա համար եմ ես Տիրոջ Փառքի համար աշխատում, ապրում, հա, ոչ թե անում եմ, որ այդ փրկությանը արժանանամ, տարբեր ա սա։ Շատ աղանդավորներ մտածում են իրանց գործերով ա փրկությունը, իրան կարան ինչ-որ բաներ անեն, որ Աստծուն հաճելի լինեն, որ Աստված որոշի իրանց փրկի, թե չէ, սեր չի, սիրելիներ, փրկությունը Աստծո ձրի շնորհն ա, ովքեր որ հավատքով կընդունեն, իրենք էլ կարժանանան այդ փրկությանը։ Ուրեմն մենք բոլորս առաջի քայլը արել ենք, մենք եթե քայլ ենք կատարել, հավատացել ենք Քրիստոսին, խաչի վրա կատարած այդ փրկությանը, Աստծո հետ հաշտվել ենք, ընդունել ենք մեր անձնական Տերու փրկիչ, նորոգել ենք մեր ուխտը առաստված, սիրելիներ, մենք արժանացել ենք այս փրկությանը։
Սա ծրի այդ շնորհն է, այդ փրկությունը, որ Աստված մեզ տվեց։ Եվ մենք դա վերցնում ենք հավատքով, երբ որ իրոք հավատում ենք, որ այս բանը Աստված արել։ Երբ որ իրոք հավատում ենք, որ խաչի վրա Քրիստոսը մահացավ իմ մեղքերի համար, եւ ես կարամ հավատքով մոտենամ Աստծուն Քրիստոսի միջոցով։ Սա առաջի բանն է, սիրելիներ։ Երկրորդ տեսակ փրկության մասին, որ շատ կարևոր է, սա արդեն մի ընթացք է, խոսում է Ֆիլիպեցիների թղթի մեջ, ուրեմն երկրորդ գլուխ 12-րդ համարը պիտի ընթերցեմ, սիրելիներ։ Հետևաբար, սիրելիներ, ինչպես որ ամեն տեսակետից հնազանդ եղած, ոչ միայն իմ գալստյան ժամանակ, այլ առավել եւս այժմ, երբ հեռու եմ ձեզանից, ահով ու դողով աշխատեք ինքները ձեր փրկության համար։ Ուրեմն, երբ որ ես 1970-1998 թվականին դարձի եկա, ես այդ ժամանակ ի՞նչ արեցի, երբ որ ինձ ասեցին, գիտես, որ Աստված քո մեղքերի համար խաչվել է, եւ դու կարաս փրկություն ունենաս, հավատա Հիսուս Քրիստոսին, ես առաջի քայլը արեցի։ Բայց դրանից հետո, երբ որ սկսում են կարդալ Աստծո խոսքը, ոնց որ առաքյալն ասում, ասում է, ահով եւ դողով գործեցեք ձեր անձերի փրկությունը։ Բայց եթե ծրի այդ փրկությունը շնորհով, հավատքով, այնիշ, այնիշ գործ ասում արեք, ինչի՞ է պետք ահով ու դողով գործել։ Սա ի՞նչ է նշանակում, սիրելիներ, որ մենք Աստված ինձ փրկել է, կանչել է իր զավակը լինելու, կանչել է, որ ես ճիշտ ապրեմ, ասում է ահով ու դողով, մինչև իմ մահանալը, մինչև իմ տիրոջ գալուստը, ես երկյուղով պետք է այդ Աստծո առջև ապրեմ, փրկությունը դողան, որ չկործնեմ։ Սա նույնն է, ոնց որ մեկը մեզ հանկարժեք մի բան տա, ասի ես ձեռքդ պահի եւ ես ճանապարհ անցի։ Այդ ճանապարհը դժվար է, նեղ է, ուրախալի է, չգիտեմ, տարբեր իրավիճակներով եմ անցնելու, բայց պետք է փայփայեմ, որ չկորցնեմ այդ հանկարժեք իրը իմ մեջ։ Ճիշտ է, այսպես է փրկությունը։ Աստված ինձ տվել է, այո։ Հիմա հարցը հետեւյալն է. մենք որպես քրիստոնյաներ դողում ենք այդ փրկության համար, ջան կանում ենք, որ այդ փրկությունը պահենք մեր մեջ, որ չկործնենք։ Շատ քրիստոնյաներ, այսպես ասած, գտնում են, որ փրկությունը մարդը չի կարա կործնել, մի անգամ ստանում է ու վերջ։ Բայց մեր հայ առաքելական եկեղեցին, այսինքն այն դավանությունը, այն վարդապետությունը, որ փոխանցվել է մեզ, եւ ավետարանի այս խոսքի հիման վրա ասում է, ահով ու դողով գործեցեք ձեր անձերի փրկությունը։ Ահով ու դողով, այսինքն ես այս կյանքը զգուշավոր պետք է ապրեմ Քրիստոսի խոսքով, պատվիրանով, որ հանկարծ չլինի, թե սայթակեմ, ընգնեմ, կորցնեմ։ Դրա համար մի բանը քրիստոնյա դառնալը, մի բանը Աստծո զավակ դառնալը, մեկ այլ բանը, որ հարատև ընթացք ունենա այս մեր դարձը առաստված, հարատև կարողանանք մեր փրկությունը պահել, պահպանել։ Այո, Աստծո խոսքից գիտենք, ասում է, հավատքը առանց գործերի մեռածը նույնը հակառակն է։ Բայց Աստված, որ մեզ կանչեց, հիմա Աստված ուզում է, որ մենք մեր կյանքի յուրաքանչյուր ոլորտի մեջ, ամենտեղ մենք կարողանանք այդ երկյուղով, այդ սրբությամբ, այդ ահով ու դողով քայլել, մեր փրկությունը չկորցնել։ Գիտեք ինչ, ամեն անգամ փողոցը անցնելուց ես չեմ կարա, ոնց ասես, անցնեմ այդ փողոցը։ Աստված ճանի, սխալ անցա, ի՞նչ ա լինում, կարա մեքենայի տակ կընգնեմ վրա, եւ ես էլ կյանք չեմ ունենա։ Չեմ կարա այդ ասեմ, վայ, էսի հաշիվ չէ, մի հատ նորից անցնեմ փողոցը։ Մի անգամ ա դա կատարվում։ Եվ հույսով եմ, որ ամեն մեկս, երբ որ փողոց ենք անցնում, միշտ զգուշավոր ենք լինում, չէ՞, նայում ենք, այս սաֆ նոր ուզում ենք քայլ դնել։ Այդ զգուշավորությունը ոնց ա, որ մայթում են գտնվում, այդքան զգուշավոր չեն, բայց հենց ուզում ենք փողոցը անցնել, մենք մի քիչ ավելի մեր ուժերը լարում ենք, մեր միտքը կենտրոնացնում ենք, որ հանկարծ սխալ չանցնենք, մի բան չլինի մեր հետ։ Ճիշտ այսպես քրիստոնեական կյանքի մեջ մեր միտքը միշտ զգոն պետք է լինի, դրա համար ասում Տեր արթուն է։ Մենք պետք է մեր փրկությունը պահենք, չմտածենք, թե Քրիստոսին հավատացի հերիք է, ի՞նչ կարիք կա ինչ-որ բաներով զբաղվել։ Շատ մեծ կարիք կա, սիրելիներ։ Մենք մեր կյանքի բոլոր ոլորտների մեջ, ինչպես ասացի, զգուշավոր պետք է քայլենք։ Քրիստոնեական կյանքը ավելի զգոն պետք է ապրենք, Աստծո կամքի եւ խոսքի համաձայն։ Ամեն տեղ, ամեն իրավիճակում, ինչ ուզես, չենք կարա ասենք, չենք կարա խոսենք, չենք կարա գտնվենք։ Մենք արդեն
պատկանում ենք Աստծուն եւ պետքա փորձենք իր խոսքի համեմատ գնանք առանց սիրելու լինել։ Սա է նշանակում։ Բայց ինչի ասում, հենց տեսնում եք մեղքի հարց, ասում է արյուն թափելու չափ մեղքին հակառակ մնա, որովհետեւ այդ մեղքը նա մեզ կործանում, մեր հոգևոր կյանքից գցում, մեղքը շատ լուրջ թշնամիա մեր համար, բայց շատ անգամ մենք տեսնում ենք ինձանից սկսած մատների արանքով ենք նայում մեղքին։ Ասում է մանր աղվեսներն են այգին կործանում, մենք ասում ենք դես մի փոքր մեղքը, ոչինչ էլ, հիմա թով այդ մեղքն էլ այտենց անցնի գնա, ոչ մեկ չի իմացավ կամ չտեսավ, այսպես չի սիրելին է։ Ամեն մի մարուկ, քայլ առ քայլ, եթե մենք դրա հարցերը չենք լուծում, այդ փոքր աղվեսները կսկսեն մեծանալ մեր կյանքի մեջ, մեր հոգևոր կյանքի մեջ այդ մեղքերը ավելի լուրջ տեղեր մեզ կարան հավատքի կյանքից գցել, ոնց որ շատ մեծ քրիստոնյաների կյանքում եղավ։ Ասում է Դեմաս աշխարհը սիրեց աշխարհ գնաց։ Հսկա առաքյալների հավասար մի մարդ տեսնում ենք խորտակվում ընկնում, բա մեր նման հասարակ քրիստոնյաները ինձանից սկսած մենք ո՞վ ենք, մի վարկյանի հարց է։ Բայց մենք միշտ խոնարհվենք Աստծո առաջ, ասենք Տեր, ողորմի մեզ, պահի մեզ, մի թույլ մեր անձերով քայլենք, մի թույլ մեր խելքի կտրածը անենք, թող Տիրոջ խոսքը կանքը մեզ առաջնորդի։ Եվ դարձյալ սիրելի քույրեր, եղբայրներ, շատ մի կարևոր բան, կապ չունի քանի տարվա ես քրիստոնյա եմ, մի հատ բան կա կարևոր, երբ որ մի տարեկան եմ ես, մի քանի օրեկան եմ հավատքի կյանքի մեջ, բայց երբ որ ես Աստծո խոսքը տարածի, թե գուզ իմ խելքը չի հասնում, բայց ես տեսնում եմ, որ Աստված դրան չարիքը ասում, Աստված ասում է այդ ճանապարհը մի ընտրի, այս ձևի ապրի, սենց արա, ես Աստծուն լսեմ, թե գուզ իմ աչքի տեսած ուրիշ բանա ցույց տալի, մտածում եմ, այդքան էլ վատ չի, այդքան էլ այդպես խնդիր չեմ տեսնում եւ այլն, բայց հետո է լինելու այդ բանը, բայց երբ որ ես Աստծուն լսեմ, այդ հետոն որ գա, ես կտեսնեմ, որ ինչքան ճիշտ էի, որ ես Աստծուն չլքեցի։ Իմ կյանքի մեջ այնպիսի իրավիճակ եղավ, որ իմ ծնողներից մեկը ասեց, հերիքա կամ մենք կամ այդ Աստված եւ այլն, ես ասեցի, ինչ է լինի, ես Հիսուսին չեմ լքում։ Եթե ես այդ պահին լսեի իմ ծնողներից մեկին, որ ասեց, ասեմ, դե ծնողը սա, վայ, որ չլսեմ իրան, բա որ ծեց ուտեմ, բա որ ինչ չպահի, բա ոնց կլինի իմ հալը, այդ պահին եսի միջ այտենց փիղճ էի, կներեք, էլի, էլի ես մտածում եմ, որ Աստված այդ քաջությունը տվեց, որ ես կաննեմ այդ բանը, ասեմ, ես ասեցի, Հիսուսից չեմ ուրանում, ու հավատացնում եմ ձեզ, ես հիմա որ հետ եմ նայում իմ կյանքը, եթե ես Աստծուն ուրացած լինեի այդ տեղում, այդ պահին ասեի, լավ, դե ծնողս ասում է, լսեմ, ոչինչ, ես շատ բան կկործնեի, կարող եմ Տեր Աստծուն էլ կործնեի, բայց փառք Աստծո, որ Աստված ինձ զորություն տվեց, որ ես ասեցի, չէ, տնից վռնդում եք, վռնդեք, ես իմ Աստծուն չեմ թողնելու։ Ու Աստված փառք Աստծո պահեց, մինչև այսօր պահում է, առաջնորդում է իրան հազար անգամ փառք, ոնց որ այստեղ նստածներս։ Հլա հետ նայեք մեր կյանքին, մազապուրծ ենք եղել, ինչերի մեջով Աստված մեզ անցկացրել, բայց երբ որ մենք անկեղծ հետևել ենք իրան, ուզեցել ենք իր կամքը կատարենք, Տերը պահում է մեզ, Տերը հոգ է տանում մեր մասին։ Բայց եթե մենք դիտավորյալ, եթե մենք գիտակցաբար Աստծո դեմ մեղքեր ենք գործել, հետ նայենք ու տեսնենք, ինչ պատիժների Աստված ոնց է մեզ ապտակել, որ մեր խելքը գա մեր գլուխը, էլի իրան հազար անգամ փառք, որ այդ ճամփի վրա էլ կանգնելուց մեզ էլի խրատել է, որ մենք դարձ ունենանք, հետ դառնանք, չմնանք այդ մեղքի եւ այդ պղծությունների մեջ, սիրելիներ։ Ուրեմն հոգևոր կյանքի մեջ, երբ որ մենք լսում ենք այս փրկությունը, Աստծո ձրի շնորը, փրկությունը Քրիստոսն է, ուրիշ ճանապարհ չկա, սիրելիներ, Քրիստոսով է միակ փրկությունը, միակ ճանապարհը։ Երբ որ նայում ենք Ադամ Եվայից հետո Աստվածաշունչը ամբողջությամբ, ասես որ նայում ենք, կարմիր թելը ինձ սքանչելի է, տարբեր ժամանակներում Աստված մարդիկ է անում, որ իր ժողովրդին, իր մարդկանց փրկության ճանապարհն է ցույց տալիս, միշտ փրկության ծրագիրը միշտ կա, Աստված ջանք անում, որ մեզ փրկի։ Վերջի օրերն էլ Աստված իր որդիով խոսեց եւ մեզ այդ փրկությունը տվեց, վերջնական, որ մենք միայն Աստծո մոտ հասնելու համար միայն ճանապարհը Հիսուս Քրիստոսն է, սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված ասում է, ահով, առաքյալը իր խոսքի մեջ ասում է, ահով եւ դողով։ Ինչ է ահը, ինչ է դողը։ Երբ որ մարդը մի բանից սարսափ չունենա,
ժողովրդը մի հատ խոսք ասում, չէ՞, ասում է գող սիրտը դող։ Հեշտ բան չի գնալ մի բան գողանալը, ամեն մեկս է գող ենք եղել, ինչ որ բաներ գողացել ենք, տարել ենք, այդ պահին, որ փորձենք նորից մեզ նայենք, մեր սիրտը անհանգստանում է, խառնվում ենք իրար, մեր մտքերն է խառնվում, հեշտ բան չի, ներսից մեր խիղճը մեզ հանդիմանում, ասում է չանես, չանես, մենք հակառակվում ենք, բայց սրանից առավել, երբ որ ասում է ահով և դողով, մենք շատ զգուշավոր լինենք, որ հոգևոր կյանքի մեջ ահու դող ունենանք Աստծո առաջ, ծնողը սխասի, մոտիկ ազգականը սխասի, կինը սխասի, երեխաս, թե չգիտեմ ով, ով էլ որ լինի, երբ որ Աստծո խոսքին հակառակ բան ասում, ես ոչ թե իրանից վախենամ, ասեմ լավ է իր ասածը անեմ, այլ վախենամ տիրոջից եւ տիրոջ կամքի մեջ մնամ, հնազանդվեմ իր խոսքին։ Չասեմ մաման, բա որ սես լինի, բա որ իմ հետ վատ վարվեն, բա որ ինձ գործից ազատեն, ով որ ուզում է լինի, մեր եկեղեցու հայրերը սքանչելի բան են ասում, ասում է բարկացեք այն մարդկանց վրա, ովքեր ուզում են ձեզ Աստծուց հեռացնել, բարկացի, ասում է մենակ դտենց մարդու վրա։ Նոր էի բանակում ծառայում, հլը քրիստոնյաներին երբեք չէի տեսել դտենց, նոր էի բանակ գնացել, մի տղա կար, երբ որ հետը խոսեցի, տեսա հավատացյալ է, այդ ժամանակվա որպես տղա մտածում ենք, դե հավատացյալ է, էլ էսովը, մտածում ենք, հետ ամնաց մարդը ես տվել։ Երբ որ մի պա եղավ, սրան ասին, ես գործ արային, գործ ասի, արա, չես վախում, որ քեզ պծեցեն, նտենց բան կանեն, ասես չէ, ասես թող 100 հոգով ինձ փեդերով է սատկացնեն, բայց մենակ ես սատանայի ձեռը չընդնեմ, որ ես ինչ ասում ես տվել։ Ես այդ ժամանակ վախենում եմ մարդուս, ասում եմ աման, այս մարդը չծեց ինձ, սպասի իր ասած ամեն, բայց ես տվել մեկևոր չասեց, թող 100 հոգի դրա նման ինձ ծեցեմ, բայց ես մեղ չգործեմ իմ Աստծո առաջ և թող սատանի ձեռը չընկնեմ, ասում ես ինչ ասում ես տվել։ Առաջի անգամ նման գաղափար եմ լսում այդ տղայի մոտ, հետո որ ես դարձա Աստծո զավակ, ես տեսա, որ ինչի է Հիսուսը ասում, մի վախեցեք նրանից, ով ձեր մարմինը կարակործանի, այլ վախեցեք այն մեկից, ով իշխանություն ունի և ձեր հոգիների վրա, և ձեր մարմինների վրա։ Աշխարհի ամենա, ով ուզում է լինի սիրելին էր, Աստծուց մեծ մեկը չլինի, մենք ամեն բանից առաջ միշտ նայենք, որ Աստված ինչ է ասելու ինձ, Աստված ոնց է նայելու այս հարցին, ոչ թե սրանից նրանից վախենալով, քաշվելով, կեղծ հարգանք ցուցաբերելով, չգիտեմ կեղծ, ուրեմն մարդասիրություն ցուցաբերելով մեր տիրոջ առաջ հանդարտ մեր գործը խավլիցի, Տերը թող մեզ զորացնի, որ մենք այս բանի մեջ շատ զգուշավոր լինենք։ Ուրեմն Սուրբ Գիրքը կարդալուց տեսնում ենք, որ փրկված շատ մարդիկ կորցրեցին իրենց փրկությունը, ուրեմն մենք էլ պետք է զգուշավոր քայլենք, Աստծո խոսքով ապրենք, իրականքով քայլենք, սիրելիներ, որ չլինի թե մեր փրկությունը կորցնեն։ Եվ երրորդ տեսակի փրկության մասին մենք կարդում ենք նաև Հայտության գիրքը, երբ որ կարդում ենք, երբ որ մենք այս կյանքի մեջ կարողանանք պայքարել, Աստծո խոսքով ապրել, 12-րդ գլուխ 10 համարը ասում է, «Եվ երկնքից լսեցի մի մարդը ձայն, որ ասում է, այժմ եկավ մեր Աստծո փրկությունը, զորությունն ու արքայությունը և նրա օծյալի իշխանությունը, որովհետև ընկավ մեր եղբայրների դեմ չարախոսողը, որ Աստծու առաջ նրանց մասին գիշեր ու զոր չարախոսում էր. Մեր եղբայրները նրան հաղթեցին գառան արյունով, նրա վկայության խոսքով, որովհետև չհամաձայնվեցին վիշապի հետ մինչև մահ. Դրա համար թող ուրախ լինի երկինքը և բոլոր նրանք, որ բնակվում են նրա մեջ. Վայ ձեզ երկիր և ծով, որովհետև ձեր մեջ ընկնողը բանսարկում մեծ ցասումով, քանի որ նա քիչ ժամանակ ունի ապրելու»։ Ուրեմն տեսնում ենք, որ մենք այս աշխարհի մեջ, երբ որ Աստված մեզ տվել է այս փրկությունը, մեղքի դեմ, սատանայի անձի դեմ շատ հետաքրքիր բան է ասում, ասում է գառնուկի արյունով, նրա վկայության խոսքով և այս աշխարհը չսիրելով սիրելիներ, այս համակարգը։ Ուրեմն մենք արժանանում ենք, երբ որ կարդում ենք Հայտության գիրքը, տեսնում ենք, որ Աստված հաղթողներին սպիտակ հանդերձներ է տալիս, երկնքի մեջ ասում է այլևս լաշ չի լինելու, ձեր արցունքներն է սրբելու, մենք տեսնում ենք վերջնական փրկությունը,
Ուրեմն ամբողջական փրկությունը մեր լինելու է երկնքում, երբ որ մենք Աստծուն ճանաչելով, փրկությունը ընդունելով, ահով ու դողով այս երկրի վրա կպահենք մեր հավատը, ասում է, ով որ մինչև վերջ համբերի պիտի փրկվի։ Ուրեմն մենք պետք է պահենք այս հավատը, ահով ու դողով, որպեսզի երբ որ Տերը գա, մենք արժանանանք վերջնական այս երկնային փրկությանը սիրելիներ։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Ավետարանը այս երեք տեսակ փրկության մասին է մեզ ասում, որ մենք պետք է նույնպես հասկանանք, ընդունենք սիրելիներ եւ կարողանանք այս ձևով ապրել այս մեր պանդխտության օրերի մեջ։ Ուրեմն մեզ ոչ մեկ չխափի, որ հավատացել ես Աստծուն, ընդունել ես Հիսուսին, վերջ, հերիքա, ոնց գիտես կյանքդ ապրի, բա ոնց պետք է մեղքի դեմ պատերազմի։ Բա այդ ոնց է, որ փրկված ես դու քեզ համարում ու էլի մեղքեր ես գործում, ոնց կարա մեղքը երկինք մտնի։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված դրել է, որ մենք այս պանդխտության օրերի մեջ կարողանանք ահով ու դողով ապրել, կարողանանք մեղք չգործել, զգտենք Աստծո առջև մաքուր ապրել։ Ասում է, եթե ձեզանից մեկն էլ մեղք գործել, դարձի գանք, ասում է, հիշեք, որ հոր մոտ ունենք Հիսուս Քրիստոս արդարը, որ բարեխոս է մեր համար, մենք զղջանք մեր մեղքերի համար, դարձի գանք սիրելիներ, որ Աստծո ներմանը նորից արժանանանք։ Տերը թող զորացնի մեզ և իր այս ամբողջական փրկությանը թող արժանացնի իր եկեղեցին, իր զավակներին, մեզ բոլորիս սիրելիներ։ Ուրեմն մենք տարբեր օրերի մեջ սիրելիներ, տարբեր դժվարությունների մեջով ենք անցնում։ Թող Տերը մեզ զորացնի, որ այս օրերը մեր կյանքի օրերի մեջ ինչ դժվարությունների, ինչ փորձությունների էլ որ հանդիպենք, չլինի թե հանկարծ ընկնենք հավատքի կյանքի մեջ։ Մենք քաջասիրտ լինենք, մենք կարչենք Աստծուց, իր խոսքից, որովհետև աշխարհի մեջ պահող աղ, համ տվողներ, ասում է, դուք եք, լույս տվողները դուք եք։ Ինչ լույս կա, դրանք խավար են Աստծո լույսի առջև։ Ինչ տեսակի համեր կան, դրանք փուչ համեր են, երբ որ Քրիստոս ասում է, դուք եք իրական աղը, դուք եք, դուք պետք է լինեք այդ համը։ Ուրեմն աշխարհի համը անցողիկ է, աշխարհը իր խաղաղությունը տալիս է, այդ էլ վերցնում է, բայց Քրիստոսի տված խաղաղությունը հավիտենական է սիրելիներ։ Վերջի մի բանն էլ ասեմ, ուրեմն աշխարհը տեսեք, ասում է, նրանք հաղթեցին գառնուկի արյունով և հաղթեցին վկայության խոսքով։ Գառնուկի արյունը շատ մեծ բան է սիրելիներ, եթե մենք հավատքով ասենք, Տեր, քո արյան ծածկոցի տակ մեզ պահի, Քրիստոսի արյան տակից դուրս չգանք, որովհետև այդ գառնուկի արյունը շատ զորավոր է, այդ արյան մեջ չի կարա չարը այդ արյունով անցնի, գա մեզ ուզենա մի բան անի, եթե մենք դուրս չենք եկել այդ արյան ծածկոցի տակից։ Եվ ասում է վկայության խոսքը, այսօր ամեն մեկիս դերը, ամեն մեկիս դերը, ում որ Աստված կանչում է, մենք պետք է ունենանք այս վկայության խոսքը, մենք ամեն ժամանակ պատրաստ պետք է լինենք, ասում է, ձեր մեջ եղած հույսի մասին, ով որ հարցնում է, պատրաստ եղեք պատմելու, ասելու, մենք պետք է վկայող քրիստոնյաներ լինենք, մենք չպիտի այդ լույսը, Աստծո լույսը պահենք մեր մեջ ու մեր միջավայրի մեջ, այնպես պահենք, որ մարդիկ չտեսնեն այդ լույսը։ Մարդիկ գիտեն, որ մենք քրիստոնյա ենք, իրանք գիտեն, տեսնում են, բայց ի՞նչ քրիստոնյա են տեսնում, էսի է կարևորը։ Ուրեմն եկեք ճշմարիտ լույսով քայլեն, լույսով ապրեն, մեր շրջապատի մեջ կարողանանք ճիշտ վկայություն թողնել, նախ և առաջ մեր ապրած կյանքով, հետո խոսքով, մեր վարվեցողությամբ, սա ամենակարևոր բանն է սիրելիներ։ Եթե ես իմ համար եմ դառել քրիստոնյա, կամ ստեղ նստեմ, իմ համար հանգիստ նստեմ, էլ եմ գնամ տունս, ոչ մի բան չանեմ, ասում է, ձեր հավատքը առած գործերի մեռած է։ Մեզ Աստված դրել է, որ մենք գնանք ու պտուղ բերենք, մենք պտուղ բերող քրիստոնյաներ պետք է լինենք։ Ամեն մեկս, եթե հարց չենք տվել Աստծուն, Տեր, ինչ ես ուզում, որ անեմ ես, հարց տվեք այսօրվանից սկսած, Տեր, ինչ ես ուզում, որ քո համար անեմ, ու ինչ կասի Տեր, այդ էլ անենք, ինչ կասի մեզ, այդ էլ անենք, սիրելիներ։ Չենք կարա մենք ուղղակի Աստծուն հավատանք ու ձեռներս ծալած նստենք, սա շատ կարևոր է։ Տերը թող զորացնի մեզ, որ մենք ամեն մեկս կարողանանք վկայող քրիստոնյաներ լինել մեր շրջապատի մեջ, որ մարդիկ տիրոջ իրական լույսը տեսնեն, որովհետև Աստծուն մարդը տեսնում է մեզանով,
Ով որ եկավ ինձ Քրիստոսի մասին պատմեց, ես իր կյանքին էի նայում ուշադիր։ Ծառայության ժամանակ տեսնում է իսկ կյանքով ապրում։ Ու իրոք զարմանում է, որ այդ մարդը տենց այդ ձևով ապրում ու տենց է, ինչ որ խոսում է, էդ էլ անում է։ Էդի շատ ազդեց իմ վրա։ Եվ վերջինը այն մարդը, ով որ իմ աչքի առաջ գելու գազան էր, այդ օրերի ընթացքում դարձավ մի հատ օրինակելի կերպար, որ ես շատ ազդվեցի իր կյանքից։ Դարձի երեկել այդ մարդը։ Եվ ես իրան ավելի սկսեցի հարգել, ավելի սկսեցի սիրել։ Տեսեք ինչքան կարևոր է, Աստված ինչքան մեծ տեղ է դրել, ամենամեծ պաշտոնն է տվել մեզ, Քրիստոնյա կոչումը, որ մենք Աստծո զավակներ կոչվենք ու այդպես կարողանանք ապրել այս աշխարհի մեջ ու տեսնենք ինչքան մեծ բաներ Աստված կարա մեր կյանքի մեջ անի, եթե մենք խոնարհվենք։ Տերը թող մեզ զորացնի և տիրոջ փրկությունը ամեն մեկս հասկանանք մեր կյանքի մեջ, պահենք այդ փրկությունը և կարողանանք արժանանալ երկնային փրկությանը, որը Տերը պատրաստել է մեր բոլորի համար։ Իրապարք Խավիթյանս հանդիպումից, ամեն։